Ծնունդով Գյումրեցի ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգի բժիշկ վիրաբույժ Գևորգ Մութաֆյանը տարիներ անց կրկին հայրենի քաղաքում է։ Եկել է գործընկերների հետ համատեղ լաբորոսկոպիկ վիրահատություններ անցկացնելու համար։ Աշխատում եմ Ամերիկայում, Կալիֆոռնիա նահանգում, հիմա էլ եկել եմ Գյումրի, ուզում ենք իրար հետ աշխատենք եւ համագործակցենք։ Սկզբից կսկսենք, ասենք, լապարոսկոպիկ վիրահատություններից, լեղապարգի ճոխվածքների վիրահատություններ կանենք եւ կամաց-կամաց տեսնենք, ոնց կստացվի ավելի բարդ օպերացիաներ կկատարենք։ Առավել բարդ վիրահատություններ կլինեն կապված ստամոքսի, աղիքային, կրծքի, վահանաձև գեղձի եւ այլ օրգանների հետ։ Փորձի փոխանակումը բժիշկ վիրաբույժը բնական է համարում։ Ըստայմ լավ մասնագետները կան, բայց թե փորձի փոխանակումը միշտ օգնում է երկու կողմին։ Համ մեր, համ իրանց, վաճը լինի, որ իրար հետ աշխատենք։ Մինչ վիրահատությունների իրականացումը հիվանդները նախ բուժզնություն կանցնեն։ Գրանցված հիվանդների թիվն արդեն անցնում է 100-ի սահմանը։ Թե նրանց որ մասը կենթարկվեն լաբորոսկոպիկ վիրահատության, հայտնի կդառնա հետազոտություններից հետո։ Նախքան վիրահատությունների փուլը նախ պատրաստվում է վիրահատական սենյակը։ Բժիշկ մասնագետները տեղադրում են նոր տեխնիկասարքավորումները։ Փորձում ենք լապարոսկոպիկ ձեր ոնց են ասում թարը տնենք, որ աշխատացնում, միացնենք գործիքները եւ սկսենք պատրաստվենք վաղվա վիրահատություններին։ Ինչ վերաբերում է մասնագետների պակասին, փաստը բազմիցս արձանագրել են նաեւ ոլորտի պատասխանատուները։ Բացի լրացնելու նպատակով իրականացվում է համագործակցություն մայրաքաղաքային մի շարք բժշկական կենտրոնների մասնագետների հետ։ Գերիքոր լուսավորիչ բժշկական կենտրոնը, հաջորդը Էրեբունի բժշկական կենտրոնը կցված են այս կլինիկային, որպես որպիսի նրանք իրենց կադրերի միջոցով ժամանակ առ ժամանակ գրաֆիկով մասնագետներ ուղարկեն, որպիսի եւ տեղի մասնագետ պատրաստեն եւ իրենք նաեւ որոշ ժամանակահատված աշխատեն այստեղ ազգաբնակցության բոլոր պահանջները բավարարելու համար։ Անդրադառնալով տեղի մասնագետների վերապատրաստման խնդրին, Դերենիկ Դումանյանը նշում է, որ գործընթացը 1-2 ամսվա խնդիր չէ, այն ավելի շատ տևական բնույթի է։ 1-2-3 ամսվա մեջ կադրեր չեն պատրաստում։ Կադրեր պատրաստելու համար նման որակավորում ունեցող անհրաժեշտ է մի քանի տարիներ։ Շուտով մասնագետներ կժամանեն նաև Իտալիայից։ Առաջին անգամ Գյումրիում կիրականացվեն սրտի բաց վիրահատություններ։ Սրտային վիրաբույժ շատ դժվար է պատրաստել եւ դրա պատրաստման համար նույնիսկ մի 2-3 տարին բավական չի լինում։ Փոխարենը տեղի մասնագետները կուղևորվեն Իտալիա վերապատրաստվելու։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, ազդարար։